120.000 մարդ, այդ թվում 30.000 երեխա, արդեն 47 օր է գտնվում է շրջափակման մեջ։ Հանուն Արցախի ապագայի նախաձեռնության անդամ կանայք Արցախի սրտից իրենց կոչն են ուղել աշխարհին եւ եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենին։ Դիմել են ոչ թե որպես զոհ, այլ համաշխարհային հանրության լիիրավ անդամ։ Արցախի կանայք եվրոպաշտոնյային ուղված նամակով հիշեցնում են, իրենք իրենց պատմական հայրենիքում խաղաղ ապրելու իրավունք ունեն։ Մենք էլ ունենք ապրելու իրավունք մեր պապական հողում, մեր պապական տներում։ Եվ այդ հնարավորությունը մեզանից, մեր երեխաներից խլում է Ադրբեջանը։ Եվ դրա համար պիտի պատժվի։ Մեր հասարակությունը դիմում է ամբողջ աշխարհին, որպեսզի աշխարհը անվանի տերորիզմը տերորիզմով, պատերազմը անվանի որպես պատերազմ, այլ ոչ թե երկակի ստանդարտներ կիրառի։ Նամակը, որտեղ Եվրահանձնաժողովի նախագահին հիշեցնում են Ադրբեջանից Եվրամիության գազի մատակարարումների ավելացման պայմանագրի մասին, ծորագրել են նույն ճակատագրին արժանացած իրենց երեխաների ապագայով մտահոգ արցախցի հազարավոր մայրիկներ։ Ընդգծել են, Ադրբեջանից գնաց գազի շնորհիվ Եվրոպայում ապրող երեխաները չեն ցրտահարվի, իսկ մեր երեխաները չեն կարողանում մանկապարտեզ և դպրոց հաճախել ջառուցման բացակայության պատճառով։ Ստորագրել են որպես հազարավոր արցախցի մայրիկներից մեկը, ով բախվում է մի շարք խնդիրների, ամենատարական իր երեխային տակացնելու խնդրից, մինչև երեխայի կրթության իրավունքի իրացման հարցը, խնդիրները այսինքն բազմաթիվ են։ Քաղաքակիրթ հանրության աչքի առջև սովի ու ցրտի մատնված մի ողջ ժողովուրդ աշխարից գործնական քայլեր է ակնկալում։ Ընդգծում են, դարեր շարունակ մարդու իրավունքները հիմնարար ու առաջնային հռչակած բոլոր կազմակերպությունները բավարար գործիքակազմ ունեն ազդեցություն գործելու համար։ Օրինակները շատ են։ Մենք տեսել ենք եւ Սիրիայում, եւ տեսել ենք Իրաքում, ոնց է կիրառվել նման գործիքները, նման գործիչների հանդեպ, Ալիևը տերորիստ է, եկեք դա այդպես էլ անվանեք, և տերորիստի դեմ պիտի կիրառվեն համաշխարհային համապատասխան գործիքները։ Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհի փակման հետևանքով հազարավոր երեխաներ մնացել են առանց սննդի, էլեկտրականության, ջեռուցման, դեղերի և բուժման հասանելիության, կրթություն ստանալու հնարավորության, ապագայի հույսի և կյանքի իրավունքի, նշված է Եվրահանձնաժողովի նախագահին ուղված նամակի մեջ։ Արցախցի մայրիկը այս համընդհանուր ցավի մեջ իր անձնական օրինակն ունի։ 4 տարեկան որդին պետք է վիրահատվի։ Արցախում սակայն դադարեցված են բոլոր պլանային վիրահատությունները։ Եթե կոնկրետ օրինակներով ասենք, իմ երեխան ունի երրորդ աստիճանի արտահայտված ադենոիդներ, նա գրեթե քթով, ոչ թե գրեթե, այլ ընդհանրապես քթով չի կարողանում շնչել, շնչում է միայն բերանով, և նա նրան ցուցված է վիրահատել ադենոիդները կտրել, բայց փաստորեն պլանային վիրահատությունները ևս դադարեցված են։ Արցախցի կանայք հավատում են, որ 7 երեխաների մայրը, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, կկանգնի Արցախի կանանց ու երեխաների կողքին ու կանի հնարավորը շրջափակումը վերջ տալու համար։ Եթե ոչ ինքը, ապա ով կկարողանա հասկանալ Արցախցի կանանց ու մայրիկների իրենց երեխաների ապագայի վերաբերյալ մտահոգություններն ու անհանգստությունները։ Ինքը շատ լավ գիտի, թե ինչա պետք երեխաներին, ու եթե իր երեխան իրավունք ունի սնվելու, բուժվելու, սովորելու, տաքանալու, ուրեմն ինչու մեր երեխաները պիտի զրկվեն ամեն ինչից։ Արցախի կանայք հանուն Արցախի ապագայի նախաձեռնության բաց առցանց նամակի ամբողջական տեքստն ու հղումը կարելի է գտնել նախաձեռնության խմբի Facebook-յան էջում։ Ստորագրահավաքին կարող են միանալ Արցախի և արցախցիների ճակատագրով մտահոգ բոլոր քաղաքացիները։